հայկական գործիչ է եղել եւ չեմ համարում որ նա հայկական ինչ որ մասշտաբների մեջ է, նա համաշխարհային մասշտաբներով քաղաքական գործիչ է եւ այսօր այս զարգացումը որ երբ 20-ական թվականներից սկսած 30-ականներին տնտեսության զարգացումը դա մի կոյանիշն է ունենալով այսպիսի վկայական Տիկին Նապետյան մնացածը բոլորը այլ ուրեմն հարցության վրա քանի որ կան պատմաբաններ ցուցակներ կան ամեն ես ինքս իմ ընտանիքի վրա եմ զգացել բայց ասում ունենալով այդպիսի արդյունաբերություն եւ էներգետիկայի ոլորտում եւ կարծում եք դա մի կոյանի շնորհիվ է հաստատ չեմ կարծում Տիկին Նապետյան նաեւ մամուլում լուրեր են տարածվել որ մի կոյանի ժառանգներն են մեծ գումարներ տվել եւ դա է շահագրգիռը հանգամանքը եղել քաղաքում դա եղել է ժառանգների ցանկությունով քանի որ դուք գիտեք Հայաստանում Երևանի քաղաքանի փողոց սանային ուղղատուն հանգարան կա դիզանդի տասնյակ տարիներ դրված ուրեմն այդ դիզանդի որը դրված է ոչ մի անգամ հարցի բարձրացրել այն ժամանակ արդեն ընտան այդ բռնադատվածների քանի որ այն ժամանակ բռնադատվածները դեռ ոչ չեն եղել հիմա ինչ որ թեմայի ես կարծում որ դա շահարկում է ուղղակի ցող մնա դա պատմաբանների հարցը եթե որոշվի որ պետք է դրվի ես կարծում անձամբ